Ինձ թվում է բնակիչների համար կարևոր հարց Բաշինջաղյան 185, 192 շենքերը, 196-ը շատ երկար տարիներ գազի խնդիր ունի։ Այս պահին մենք չենք գազաֆիկացնում շենքերը։ Խնդրում եմ մի հատ այդ հարցին դուք աջակցություն։ Երևանում շենքեր կան, որ գազ չունեն։ Բաշինջաղյան 188, 192, 196, խնդրում եմ այդ հարցին Զարմանալի բաներ ենք իմանում, որ ասում եմ, որովհետև մենակ ձմեռվա կոմունալները մարդիկ, եթե բացեք տեսնեք, այդ որտեղ այդ շենքը, բազմաբնակարան շենքերը։ Վրա, այո, այո, սովետի վաղ կառուցած շենքերը, այո, այո, ու գազ չկա։ Շենքեր են, այո, ու գազ չունեն։ Նախագիծը անել ենք, պարոն վարչապետ։ Ընթացքի լուծում են արդեն։ Որովհետև մենակ այդ հոսանքի վարձերը, որ տեսնեք, այդտեղի բնակիչները ինչ գումարներ են վճարում, իրոք այդ ժողովուրդը մեղք է։ 100 հազարներով կոմունալներ են վճարում։ Լավ, ասում է քաղաքապետը, քարտեզ նվիրեմ ձեզ եւ բուկլետ։ Շնորհակալ եմ։